Մեկաթոր երկու տասնյակից ավելի նստել ցանկացողներ, ովքեր են իրենց տեսնում մարզահամերգային համալիրի տնօրենի պաշտոնին։ Ցանկը գաղտնի է թափանցիկության ու արդարության կոնտեքստում։ Մեկ շաբաթից կրքերը կհանդարտվեն, արդեն հայտնի է համալիրի տնօրենի ընտրությունը կկայանա ամսվա վերջին օրը, բայց պետական գույքի կառավարման վարչությանը չհաջողվեց մինչև այդ օրը 7 կողպեքի տակ պահել մրցույթի մասնակիցներին։ Այո, օրինակ ինձ մի խնդիր է հետաքրում, թե որտեղից իմ տվյալները ձեր մոտ, որովհետև ես որքանով որ տեղյակ եմ, պետգույքի կոմիտեն մասնակիցների ցանկը չի հրապարակում։ Գևորգը տնօրենի պաշտոնի հավակնորդներից մեկն է, ասում է, ոչ ոքի չի ճանաչում, այլ անուններ էլ չգիտի, թեպետ դեմ չէր լինի նախապես ծանոթանալ թեկնածուների հետ, ասում է, այդ կերպ նաև կլսեին մյուսների ծրագրերը։ Այսօր բավականին մենք վստահ ենք և մեր ուժերի վրա, և մեր անելիքների վրա, և վստահ ենք նաև նրա վրա, որ եթե լինի նույնիսկ անարդարության ինչ-որ էլեմենտներ, դա շատ հանգիստ կարելի է հավասարակշռել։ Ամենահետաքրքիր ու ինտրիգային անուններն արդեն հայտնի են։ Մամուլը գրեց, որ հովանավորյալներ կան նաև այս իշխանությունում։ Շրջանառվող լուրերի համաձայն թեկնածուներից մեկն էլ համալիրի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Սամվել Մելիքսեթյանն է։ Որոշել եմ չմասնակցեմ մրցույթին։ Զուտ ոչ ինքնաբացակի, ոչ մի բան, այսինքն սկզբում չեմ էլ դիմել, որ հետո ինքնաբացակ հայտարարեմ։ Մելիքսեթյանին հանդիպելու համար նախ փորձեցինք պայմանավորվել, հրաժարվեց։ Օրվա երկրորդ կեսից հետո համալիրում մեզ ասացին, այսօր դեռ չի եկել աշխատանքի։ Սամվել Մելիքսեթյանը հարցազրույցից խուսափելը պատճառաբանեց զբաղվածությամբ, հետո էլ հերքեց իր անվան շուրջ պտտվող սկանդալը, Արարատ Միրզոյանի հետ կապ չունի։ Ինչով ա դա պայմանավորված ձեր ցանկություն չհայտնել մասնակցելը, գուցե նրանով, որ մամուլում էլի շրջանառվում են լուրեր, թե դուք Արարատ Միրզոյանի հովանավորյալներից եք։ Չէ, ձեր հարցին կպատասխանեմ, ես էլի եմ այս հարցին երևի մի բազմաթիվ անգամ պատասխանել եմ, ես տնօրենի մրցույթին ցանկությունս այն էր, որ մասնակցեի, որ երբ որ որոշեի, որ ես ունենալու եմ ուժեղ ծրագիր, որով կարող եմ զարգացնել մարզամերգային համալիրը իր ու իր գործունեությունը, ու քանի որ ես չգտա, որ այսինքն գտա, որ իմ ծրագիրս չի համապատասխանում, այսինքն ուժեղ չի, դրա համար որոշեցի չմասնակցեմ իզուկ տեղը։ Ինտրիգային մի բանահյուսություն էլ հյուսվեց Եղիշե Պետրոսյանի մասին։ Մամուլը գրեց, թե հայտնի երաժիշտ երգահանը փոխվարչապետ Տիգրան Ավինյանի մարդն է, թե իրականում ով ու մարդն է, դեռ հարց է, վիրավորված ասում է Եղիշե Պետրոսյանը։ Մեկը զանգել էր հրապարակից և ասում էր, որ ոնց եք նայում նրան, որ ասում են դուք Տիգրան Ավինյանի մարդն եք։ Ես էլ պատասխանեցի, որ Տիգրան Ավինյանն է իմ մարդը, ինչպես նաև մնացած իմ քայլը դաշինքի ժողովուրդը, նրանք բոլորը իմ մարդն են։ Եղիշե Պետրոսյանը սրտնեղում է, իր անցած ճանապարհն ու կենսագրությունը տալիս են բոլոր հարցերի պատասխանը, հետևաբար կարիք չունի ինչ-որ մեկի հովանավորության։ Իսկ թե ինչու է փորձում մտնել մրցապայքար, նկատում է, մասնագիտական ունակություններն ու փորձառությունն են հուշում, համալիրում անելիք ունի։ Ես լինելով երաժիշտ, գիտեմ բեմի վրա կանգնած մարդու բոլոր պահանջները, գիտեմ որպես հանդիսատես, գիտեմ հանդիսատեսի բոլոր պահանջները։ Գիտեք ինչ, տոմս վաճառելուց սկսած, դա քաղաքականությունն է և մշակույթը։ Տնօրենի պաշտոնի հավակնորդների համար պետական գույքի կառավարման վարչության պետը չափորոշիչներին ևս մեկն էլ է ավելացրել։ Օրենքների իմացություն, Եղիշե Պետրոսյանն ասում է, դրույթի հետ համաձայն չէ, ավելի լուրջ ու կարևոր հարցերի վրա կարելի է ուշադրությունը բևեռել։ Այդա Կարապետյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։